Բարի երեկո, 5-րդ ալիքի եթերում հարցազրույցն է, այսօր ես զրուցել եմ արտակարգ և լիազոր դեսպան դիվանագետների համահայկական խորհրդի համահիմնադիր Վահագն Մելիքյանի հետ։ Պարոն Մելիքյան, բարի երեկո, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Մելիքյան, վերջին անգամ հանդիպել էինք Մարկո Ռուբիոյի այցի ժամանակ, այսօր հանդիպում ենք Ուրսուլա ֆոն դեր Լայենի այցի ժամանակ, արևմտամետ գործիչները երբ գալիս են, փաստորեն արևմտյան գործիչները մենք հանդիպում ենք։ Հիմա Ուրսուլա ֆոն դեր Լայենը Եվրոպական հանձնաժողովի նախագահ եկել էր մեզ ասելու, որ կարող ենք իր վրա հույս դնել, ինչ հարցերում ըստ ձեզ մենք կարող ենք նրանց վրա հույս դնել, խնդրեմ։ Դա նորություն չի, վաղուց ենք դա լսում, որ մեզ վրա միշտ կարող եք հույս դնել, այդ հույսը երբեք չի մարում, ինչ որ թվեր են հնչեցվում, հետո տարիներ հետո նայում ենք, որ այդ թվերից ոչ մի սենտ Հայաստանը չի ստացել կամ ստացել է շատ ինչ որ փոքրիկ մասնաբաժին, այդ անընդհատ լինելու է, հասկանում եք, այդ անընդհատ այդ մեր վրա հույս դնել է, մեր վրա հենվել է, մենք ձեր մեջքին կանգնած ենք, դուք մեր գլխի վրա տեղ ունեք եւ այլն, այս ամեն ինչը իհարկե իրական քաղաքականության հետ աղերս անգամ չունի։ Սրանք դեռևս հայտարարությունների մակարդակից մենք սովոր ենք, որ հայտարարությունների մակարդակի վրա շատ գեղեցիկ խոսքեր, շատ գեղեցիկ փաթեթներ, շատ գեղեցիկ փաթեթավորումներ ենք տեսել, բայց իրականում գետնի վրա մեզ մոտ անընդհատ խնդիրներ են առաջանում, այդ նույնիսկ այդ դիվերսիֆիկացման ճանապարհին էլի անընդհատ խնդիրներ են առաջանում եւ ինչքան էլ փորձեն խոսել, արդեն ես վարչակազմի մասին նկատի ունեմ դիվերսիֆիկացնելու, բալանսավորելու, բալանսավորվելու, բալանսավորված լինելու եւ այլն, այդ բալանս ու դիվերսիֆիկացում բառերը արդեն այնքան ենք լսել, չորացել է մեր ականջները, բայց իրականության մեջ խնդիրների հետևից են, ըստ ռեակցիան շղթայական է եւ շարունակաբար է լինելու, երբ որ դուք վարում ես անգրագետ քաղաքականություն, երբ որ դու քո հաշվարկների մեջ բացարձակապես ռազմավարություն չես դնում, երբ որ դու առաջնորդվում ես օրով եւ քո միակ նպատակը ոչ թե ընդհանուր քո պետության ու ժողովրդին ծառայելն այլ քո աթոռին եւ այդ աթոռին սոսնձված մնալը, դու անընդհատ ունենալու ես այս խնդիրները, անկախ ինչպիսի գեղեցիկ հայտարարություններ կլինեն եւ քանի զրոյանիշ թվեր կհնչեցվեն գետնի վրա, դեռևս մենք չունենք որևէ այսպես շոշափելի արդյունք, որ երկարաժամկետի մեջ մենք կարողանանք դա դիտարկել որպես արդյունավետ աշխատանք։ Իսկ հնարավոր չէ, որ ունենանք, պարոն Մելիքյան, հիմա իշխանություններն ասում են, որ սա պատմական պահ է, երբ պատուհան է բացվել, որ վերջապես մենք կարող ենք Եվրամիություն գնալ, մեր ապրանքները կարող են գնալ, այսօր ֆոն դեր Լայենը, ինչպես ասացիք, թվեր էր հնչեցնում, բացի այն ֆինանսական աջակցությունը, որի մասին նա խոսում է, նա նաև նշում է, որ օրինակ գյուղմթերքի հետ կապված, եթե խնդիր ունեք ռուսական շուկաների հետ, 99% արդեն կարող եք իրացնել եվրոպական շուկաներում, 90%-ը ձեր խմիչքները կարող եք իրացնել եւ սա ասում են բացառիկ հնարավորություն է Հայաստանի համար։ Հնարավոր չէ, որ իսկապես այդ քայլերը իրականացվեն։ Որ շուկայում, եվրոպական շուկայում նկատի ունեք, այն շուկայում, որտեղ որ խնդիրներ ունեն ավելի լուրջ քանակությամբ գյուղմթերք արտադրողները, այն շուկայում որպես լրջագույն, որտեղ լրջագույն խնդիրներ ունեն նույն ֆերմերները, այսինքն տենց heavy have այդ եվրոպական տարբեր մայրաքաղաքներում սպասում են հայկական ապրանքին, ինչի մասին ենք խոսում, այդ ստանդարտների մասին ենք փորձում խոսել, հիմա փորձագետներ են գալու, չէ, Հայաստան, որքանով որ ես տեղյակ եմ։ Երևի էներգետիկ ոլորտ կլինի, նույն գյուղապրանքների ոլորտը կլինի, առևտրի ոլորտը կլինի, գալու են ինչ որ ժամանակ անցկացնել, բավականին լուրջ դեմքերով սկսել խորհուրդներ տալ, բայց իրականության մեջ նորից մենք ունենալու ենք զրոյական արդյունք կամ ինչ-որ չնչին տոկոսներ, այդպես չի էլի, որ ասենք եվրոպական շուկայի համար կատաղի պայքար մղողներ չկան եւ շատ ավելի բարձր արտադրանք ունեցողներ չկան։ Այստեղ խնդիրը խորը քաղաքականացված է։ Եկեք չմոռանանք, որ Ուրսուլան որ երկրից է ժամանել Հայաստան եւ ինչ պայմանավորվածություններ է ունեցել։ Էլ չասեմ, որ հարավային Կովկասում իրենց հենքը, հենարանը, այսպես հիմնական խաղացողը եւ աջակիցը համարվում է Բաքուն, ինչի մասին արդեն շատ բարձ ու բարձրաձայն հայտարարել է նույն Ուրսուլան։ Բնական էր, որ այնտեղ ինչ պայմանավորվածություններ որ ձեռք են բերել, այստեղ պետք է փորձեն ադապտացնել որոշակիորեն եւ նորից այդ ամեն ինչը մղեն դեպի հակառուսական դաշտ։
Խնդիրը, որ այսօր միանշանակ հետապնդում է Եվրոպան եւ Բրյուսելը, դա ռուսական գործոնն է։ Պարզ է, որ այս պահին իրենք փորձելու են այնպես անեն, որ հանկարծ այսպես կոչված երկրորդ ֆրոնտի հարց չբարձրանա, վրացական օրինակը ունենալով, բայց այնուամենայնիվ ամեն ինչը քողարկված է եւ փաթեթավորված է հենց հակառուսականության շրջանակներում։ Այդ գործոնը այստեղից կամ լիարժեքորեն դուրս մղելու կամ թուլացնելու կամ ընդհանրապես չեզոքացնելու, թե ինչ պայմանավորվածություններ կան կուլիսների ետևում ի նկատի ոչ թե այդ մամուլի ասուլիսների ժամանակ, որտեղ ընդհանրական թվեր են հնչեցվում եւ ընդհանրական մոտեցումներ, ամենակարևորը դա է, թե կուլիսների ետևում ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերում։ Հայաստանը այսօր ի վիճակի չէ որևէ պայմանավորվածություն ձեռք բերելու, որովհետև Հայաստանը չունի սուբյեկտայնության այն բարձր մակարդակը, որպեսզի այդ օգտագործելով ինքը կարողանա նաև իր խոսքը ասի։ Հայաստանը վատագույն դեպքում կարող է լինել աղերսողի, աղաչողի ու խնդրողի դերում, որպեսզի ներքին որևէ խժդժություն չառաջանա, իսկ այս ամեն ինչը ես նկատի ունեմ համատարած ապագա թանկացումները կլինի ակցիզային հարկերի հետ կապված ալկոհոլի, ծխախորտի, դիզվառելիքի եւ վառելիքի հետ կապված գյուղ արտադրանքը, գյուղմթերքի արտադրանքը եւ այլն։ Սա միգուցե ժամանակավոր որոշակի լուծումներ են առաջարկում, բայց լայն պերսպեկտիվայով ես չեմ կարծում, որ ինքը ապրելու իրավունք ունի։ Հիմա հերթով գանք, դուք նախ հիշատակեցիք, որ նա եկել էր Ադրբեջանից։ Ինչով էր դա պայմանավորված, որովհետև երբ ընտրությունները տեղի ունեցան, նա հայտարարել էր, որ գալու է Հայաստան եւ աջակցելու է Հայաստանին եւ շատ ավելի վաղ էր այս այցը նախատեսված, այսինքն հունիսի սկզբին հայտարարվում էր, որ պետք է տեղի ունենա այդ այցը։ Հետո այն ձգձգվում է եւ հետո պարզվում է, որ նա գալու է Հայաստան պարզապես Ադրբեջան այց կատարելուց հետո, այսինքն գուցե սա ինչ որ տրանզիտ այց էր գալ Ադրբեջան եւ ձեռքի հետ նաեւ մտնել Հայաստան։ Շատ ճիշտ նկատեցիք, ժամանակագրական առումով այո որոշակի հետաձգում ունեցավ, բայց այս ամեն ինչը պայմանավորված է նաեւ Հայաստանի հետընտրական շրջանի հետ, հա։ Սա եւս մեկ անգամ գալիս է ապացուցելու, որ այն այսպես երազած, ձգտած այդ այն նկրտումները, այն մոտեցումները, որ կար եվրոպական արժեքների հետ կապված, արժեհամակարգի հետ կապված, այդ նույն ստանդարտների հետ կապված, այդ ստանդարտը միայն չի վերաբերվում գյուղմթերքի ստանդարտներին, հասկանում եք, այդ ստանդարտը նաև ժողովրդավարական, այսպես կոչված, ինչի եմ ասում այսպես կոչված, որովհետև այն ամեն ինչ, ինչ որ մենք տեսանք հետընտրական շրջանում եւ ընտրությունների շրջանում եւ միջև ընտրությունները, այսինքն պարզից էլ պարզ էր, որ այնքան թունավոր քաղաքական մթնոլորտ էին ստեղծել այս նույն եվրոպացիները իրենցից ձեռք, ընդ որում արհեստական շատ թունավոր մթնոլորտ, եւ պարզից էլ պարզ էր, որ ինչ խախտումներ էլ որ լինեն, ինչպիսի զզվելի բառապաշար էլ որ լինի, ինչ լեքսիկոնով հանդես կգան եւ այլն, այսինքն միանշանակ ընդունել են, դա արդեն վաղուց էին ասել, դա ասել էին միջև Եվրոհամայնքի այստեղ հավաքը կազմակերպելը եւ այդ հավաքը հենց հատուկ էլ կազմակերպվածել են այստեղ հենց ընտրությունների նախաշեմին, որպեսի գային իրենց ասեցի այդ աջակցությունից զատ նաև իրենք հետապնդում են իրենց շահերը, բուն Եվրոպայի մասին է խոսքը, շահը մեկն է, առանցքայինն է եւ միակն է։ Դա հակառուսականությունն է, որը անընդհատ իրենք պետք է այստեղ փորձեն սերմանել, ինչպես դա կփաթեթավորեն, ինչպես կներկայացնեն, մենք առիթից առիթ դա տեսնում ենք։ Գալով խնդրին տեսեք ներքաղաքական իրավիճակով։ Ես ուզում եմ հասկանալ, այսինքն իրենք սպասում էին հասկանային այստեղ ինչ է լինելու։ Միանշանակ իհարկե ինչի մասին է խոսքը։ ՍԴ-ի որոշումը առնվազն օրինակ վաղն է լինելու, այսինքն չշտապեցին այդ դեպքում։ Իրենք շատ լավ գիտեն դա ինչ որոշում է։ Եվ եկան եւ շնորհավորեցին։ Միանշանակ, իրենք շատ լավ գիտեն դա ինչ որոշում է լինելու։ Սա իմ համար հասկանում։ Ուրսուլա ֆոն դեր Լայնը ինչին էր սպասում, որ հիմա եկավ, եթե սպասում էր ընտրությունների վերջնական արդյունքին, գոնե մի օր էլ պետք է սպասեր։ Շատ կարևոր հարցադրում եք անում։ Սպասելիքները առաջին հերթին հնչեցվել է վարչախմբի ղեկավարի կողմից ընտրությունների ժամանակ։ Կախված ոչ թե միայն հաղթելու ենք, ես ցիտում եմ, ինձ համար բան չի, հաճելի չի ամեն անգամ ցիտել այդ մարդուն, բայց այնուամենայնիվ պիտի այդ փաստերը փորձենք իսկապես գրանցել։ Տեսեք, ընտրությունների ընթացքում, կարծեմ կես ժամանակը արդեն անցած,
նման հայտարարություն արվեց, որ մենք ոչ թե գնում ենք հաղթելու այս ընտրությունները, այլ մենք գնում ենք սահմանադրական մեծամասնություն վերցնելու, ինչը նշանակում է 65+% մասին է խոսքը գնալու։ Հասկանում եք, ոչ թե 65 մանդատի, այլ 65+% մասին էր գնալու խոսքը, ինչը չի ստացվել։ Երբ որ դա չի ստացվում, դա ստեղծում է որոշակի հարցեր։ Եկեք նաև չմոռանանք, որ կա ինչ-որ մի հատ կետ, կա ինչ-որ մի հատ գիծ, որը անցնելը արդեն ուղղակիորեն հակացուցված է հենց նույն եվրոպական կառույցներին։ Անակնկալների սպասման ճանապարհին էր նաև այդ որոշումների կայացումը, եւ նույնիսկ այս պարագայում, երբ որ 49 ու քանի տոկոս է հավաքում իշխող ուժը, երբ որ քո բնակչության քվեարկողների մասին է խոսքը, ավելի շատ ձայն են տալիս բոլոր մյուս մասնակիցներին, քան ԿՊ-ին, սա խնդիր է։ Սա խնդիր է, որպեսզի այս խնդրի լուծման ճանապարհին իրենք կարողանան այնուամենայնիվ տեղավորվել, սա նաև որոշակի աջակցության, այսպես հերթական ժեստն է, որը իրենք անում են։ Ես առիթով ասել եմ, երբ որ դու նման ժեստ ես պահանջում քեզանից եւ այդ ժեստը կատարվում է, այդ ժեստը անընդհատ կկատարվի, բայց դու վճարունակ ես արդյոք լինելու, որովհետեւ գինն սկսում բարձրանալ։ Հերթական զիջումներով պիտի փոխհատուցվի, հասկանում եք, հերթական, որովհետեւ այստեղ արդեն խնդրանք չի, այստեղ արդեն պարտադրանք է։ Այդ պարտադրանքի լեզուն այլևս կա եւ այդ լեզուն թաքնված չի միայն Բրյուսելում, այդ լեզուն թաքնված է հենց Բաքվում եւ Բաքվի դրդմամբ էլ, հասկանում եք, նույն եվրոպացիները կարող են խոսել հենց Փաշինյանի հետ, սա է խնդիրը։ Իսկ Փաշինյանը արդեն այդ ամեն ինչը ընկալունակ չի, ինքը լավագույն դեպքում, երբ որ այդ բազմա 0 թվերը սկսում են հնչեցվել, ինքը այդպես խորիմաստ կարող է ժպտալ, բայց այդ ինչա թաքնված այդ ժպիտի տակ, գոնե այն ովքեր որ կարդում են այդ ժպիտը, հստակ հասկանում են ինչի մասին է խոսքը։ Ինքը բացելու է հերթական զիջողականության ճանապարհը։ Հիմա ինչպիսին են լինելու այդ արահետները դեպի այդ մեծ ճանապարհ տանող ժամանակը ցույց կտա, բայց այնպես չի, որ սա անակնկալ է, այնպես չի, որ նոր է եւ այնպես չի, որ ինքը հերթական անգամ ժողովրդին չի խաբել։ Հասկանում եք, խաբել է եւ ստոր ձևով է խաբել, այդ իմաստով, այսինքն որևէ զարմանալու բան չկա։ Այստեղ զարմանալու խնդիրը այն է, որ ընդդիմությունը ինչպես պիտի դիրքավորվի, հասկանում եք, որովհետեւ Նիկոլը անում է իր գործը, ինքը վերցրել է այն ճանապարհը, որ իրեն ասել են, դու պիտի քայլես այս ճանապարհով, այս ճանապարհից ցանկացած շեղում քեզ համար նշանակելու է աթոռի ու իշխանության կորուստ։ Հետևաբար դու միայն քայլում ես այս ճանապարհով։ Հիմա ընդդիմությունը ինչ ճանապարհներ է բերում հատման կետի կամ կանգնեցնելու այդ քայլքը, սա մեկ ուրիշ խնդիր է, որը պիտի լուծի ընդդիմությունը։ Ուզենա թե չուզենա, երբ որ դու 560,000 պլյուս ձայն ես հավաքում, դու ուզես չուզես այդ պատասխանատվության տակ ես մտնում եւ այն ժողովուրդը, որ գնացել է այդ քվեն տվելը, այդ ժողովուրդը լրիվ իրավասություն ունի քեզանից պահանջելու, որովհետեւ դու ստանձնել ես այլևս այդ պատասխանատվությունը։ Ինչ է հիմա ժողովուրդը պահանջում ընդդիմությունից։ Սա տեսանելի է։ Նայեք, ժողովուրդը լսել է եւ ականջալուր է եղել ընդդիմության բոլոր կոչերին եւ բոլոր մոտեցումներին, արձագանքել է դրան։ Եվ աննախադեպ նաև մասնակցությունը ապահովել ընտրություններին իր քվեով ապացուցել է, որ ինքը հավատացել է դրան, հետևաբար տվել է այդ մանդատը այդ մարդկանց, որպեսզի իրենք այդ պատասխանատվությունը վերցնելու։ Հիմա սա մի քիչ ուրիշ խնդիր է, որի մեջ կարող ենք խորանալ եւ շատ ավելի երկար խոսել։ Այո, ժողովուրդը հավատացել է, այսօր էլ հավատում է եւ շարունակելու է հավատալ, որովհետեւ միայն սկզբունքային մարդը կարող է այդպիսի քայլ անի, ոչ թե ժողովուրդը խաբվել է եւ գնացել է, այլ ժողովուրդը իր ձայնով, սա միակ ձևն է։ Հիմա ամեն մեկը չի, հա, ստուդիաներ են հրավիրվում եւ խոսում են, հա, լավագույն դեպքում, ասենք, փողոցում կարող են միկրոֆոն տեսնել, հարց տան եւ այդ հարցին պատասխան տան իրենք։ Դրա համար իրենք իրենց բողոքը, իրենք իրենց մերժումը արտահայտում են հենց այդ քվեախցում։ Իրենց ձայնը տալով ոչ օգուտ
ԿՊ-ի։ Տվեցին։ Դրանից հետո ինչ ակնկալեցին ընդդիմությունից եւ արդյոք ընդդիմությունը արեց այդ քայլերը։ Ընդդիմությանը տրված է այդ լիազորությունը, հետեւաբար տրված է այդ մանդատը, այդ ձայնը, որպեսզի ժողովուրդը կարողանա ընդդիմության միջոցով նաեւ իր բողոքը բարձրացնել այն ամեն ինչի նկատմամբ, իր անհամաձայնությունը բարձրացնել։ Ես շատ այսպես բան տերմիններ եմ, հա, օգտագործում։ Բարձրացնի, պարոն Մելիքյան, օրինակ իր անհամաձայնությունը։ Այստեղ արդեն կապ չունի, դա կլինի պարլամենտում, դա կլինի փողոցում, դա պիտի ունենա լրջագույն մշակված ռազմավարություն, հետեւաբար մարտավարական իմաստով ինչ դիրքավորում կունենա ընդդիմությունը, դա թող ընդդիմությունը ինքը որոշի, հա։ Մեզ մոտ բերված հարցը այնքան է նեղայնացված այդ մանդատ վերցնել չվերցնելու մեջ, հասկանում եք, որ ամբողջ վեճը ծավալվում է այնտեղ։ Այստեղ խնդիրը, նորից եմ ասում, շատ ավելի մեծ է, շատ ավելի խորն է, շատ ավելի գլոբալ է։ Այստեղ Հայաստանի լինել չլինելու հարցն է կանգնած օրակարգում։ Սրա մասին պիտի խոսենք, ոչ թե բերենք անընդհատ նեղայնացնենք այդ վերցնել չվերցնելը։ Հիմա այդ վերցնել չվերցնելը կարա լինի հսկայական հաշվարկների հարց։ Հիմա ինչ հաշվարկների արդյոք ունենալու են վերցնելով պլան B, պլան C, արդյոք չունեն այդ պլան B-ն, պլան C-ն, բայց միանշանակ վերցնելով իրենք խնդիր են կարողանում լուծել։ Հարցերը միգուցե եւ ավելի շատ են, քան պատասխանները, գիտեք ինչու, որովհետեւ էլի մենք փորձում ենք պրիմիտիվացնել ամեն ինչը եւ բերել, որ ժողովուրդը տվել է այդ ամեն ինչը, դե թող գնան այդ իշխանությանը փոխեն։ Նախ եկեք մի քիչ բան անենք, հա, այդ իշխանությունը, որ փոխելը, փոխելու հնարավորությունը։ Այդ սպասելիքները տվել է հենց ընդդիմությունը ժողովրդին։ Այսինքն հստակ ասել են, մենք գնում ենք, օրինակ նույն Ուժեղ Հայաստանը ասել է, գնում եմ ես դառնամ վարչապետ Սամվել Կարպետյանը, ես վերցնեմ իշխանություն։ Եվ բնական է, որ երբ մարդկանց տալիս ես նման սպասելիքներ, հետո մարդը պետք է պահանջի քեզնից, որքան էլ ասեք այս է պրիմիտիվ է, ժամանակի խնդիր է։ Ես իմ խոսքի սկզբում հենց դրան էլ անդրադարձա։ Իմ խոսքի սկզբում դա հենց ասացի, որ ականջալուր են եղել կոչերին, ընդունել են բոլոր հնարավոր հայտարարությունները եւ կոչերը, հետեւաբար գնացել են եւ քվեախցում հավատալով դրան տվել են, ըստեղ փոխվում է արդեն ճակերտավոր խաղի կանոնները, այստեղ այո ժողովուրդը պիտի պահանջատեր լինի եւ ժողովուրդը պիտի հետեւողական լինի, որպեսզի այնպես չստացվի, որ տենց գնացին, ասեցին եւ սենց հալած յուղի տեղ այդ ամեն ինչը։ Ես մեծ համոզմունք ունեմ։ Ընդդիմության անելիքները չդանդաղեցին արդյոք։ Տեսեք, մենք կարող ենք, ես, դուք կամ մնացյալները, ովքեր մասնակից չեն շատ ավելի նեղ շրջանակի պայմանավորվածություններին եւ հետագա ծրագրերի մշակմանը ցանկալի կլիներ իհարկե, բայց այնուամենայնիվ, եթե դու չկաս, մենք լավագույն դեպքում, հա, ես շարունակում եմ աջակցել, այստեղ որևէ խնդիր չկա, ես ընդհանրապես ընդդիմադիր դաշտի մշտական աջակից եմ եղել, եւ այստեղ ինձ համար անունները այդքան կարևորություն չունեն, այստեղ խնդիրը մեկն է, արդյոք ընդդիմությունը կարողանում է հաղթահարել անձնական դաշտից վեր կանգնելու, անձնական ամբիցիաներից վեր կանգնելու, անձնական մոտեցումներից վեր կանգնելու եւ մեկ անգամ գնալու այդ մեծ կոնսոլիդացիայի եւ այդ մեծ կոնսոլիդացիայի արդյունքում նվաճելու այն ինչ որ բոլորն են ձգտում, եթե կա այդ անկեղծությունը, եթե կա այդ adekvatությունը, ինչի վրա ես չեմ էլ կասկածում, եւ այդ ձգտումը, որպեսի օր առաջ մենք կարողանանք այն, որ ասեցի Հայաստանի լինելիության հարցն է, այդ process-ը, որ սկսվել է, այդ process-ը օր առաջ մենք կարողանանք կանգնեցնել։ Երբ որ ասում եմ մենք, դա միայն ընդդիմությունը չի, ժողովուրդը ինքը նույնպես պիտի ակտիվ լինի, հասկանում եք, այստեղ այնպես չի, լավ, ես գնացի իմ ձայնը տվեցի, դե գնա Նիկոլին փոխի։ Այդպես չի լինում։ Շատ համախումբ աշխատանքի եւ քրտնաջան աշխատանքի իդեպ շատ կարևոր գործոն է այստեղ համբերատարությունը։ Այդ համբերատարությունը էլ այնպես չի, դա ագրավի կյանքո չունենք, այդքան ինչքան պիտի սպասենք։ Մենք ուզում ենք օր առաջ սա լինի։ Օր առաջը կարող է բերի նաեւ սխալների։ Հետևաբար էլի օր առաջը թող մնա օրակարգում, բայց լինի այդ օրակարգը խորը մտածված, հաշվենկատ, հաշվարկված եւ սառնասիրտ ու համբերատար, այնպես չի պայքարը սկսված է։
Լավ, եկեք դուք սա ընդդիմության ընդունենք։ համախմբման- Հիմա ես այն մարդկանցից եմ, որ անընդհատ հայտարարում եմ սրա մասին իլուր աշխարհի եւ իլուր այսօրվա պսևդո իշխանությունների, որ դուք մտել եք այլևս ձեր հոգեվարքի փուլ։ Այս ձեր հեղափոխությունը, որ 18 թվականին կոչեցյալ արվել է եւ անընդհատ դուք դա ասում եք, որ սա ներհայաստանյան գործընթաց է, փաստերը եւ ընդհանրապես զարգացումները ցույց տվեցին, որ սա բացարձակ ներհայաստանյան չէ, ուղղակիորեն ժամանակագրական առումով հայաստանյան ներքին իրավիճակի որոշակի զարգացումների հետ նաև փոխկապակցված էր, բայց սա տարիներով շատ երկար ժամանակ մշակված բավականին լուրջ ինստիտուտների ու կենտրոնների կողմից մշակված process է եղել։ Հա, ես ասում եմ եւ զգուշացնում եմ դրա մասին, որ այո, որքան էլ որ միգուցե պարադոքսալ կհնչի իմ ասածը, այս իշխանություն կոչեցյալները այլևս մտել են իրենց հոգեվարքի շրջան։ Հիմա հոգեվարքը կարող է պարզ պատճառով այդ 49.8%-ով ընդամենը ուրիշ ոչ մի բան սա է եղել։ Մնացած է դոնթային բանաձևերը, այդ կոտորակները, այդ տանգենս, կոտանգենսները եւ այլն այդ հաշվարկները, որ կատարվում են, դա բացարձակապես կապ չունի։ Այն ամեն ինչից հետո ինչ որ կատարվել է ընտրատեղամասերում, այն խայտարակությունները, որ եղել է նախընտրական շրջանում, քարոզարշավի ժամանակ, ընտրության օրը եւ ընտրություններից հետո, նույնիսկ այդ խայտարակությունների պարագայում ինքը 50% էլ չի կարողանում հավաքի։ Սա հոգեվարք է։ Սա այն իշխանություններն են, ովքեր 8 տարի առաջ 70-80% էին կարողանում հավաքել։ Եթե հոգեվարքի փուլում են 5 տարի կմնան իշխանության։ Ես չեմ կարծում, բացարձակապես չեմ ընդունում այդ մոտեցումը, 5 տարի կմնան, այո, երբ որ այդ նույն ժողովուրդը, այդ ժողովրդի մի հատ թողենք մի կողմ, հա, մի քիչ շատ ենք մենք սկսել ժողովրդին անընդհատ քննադատել ու ժողովրդին որևէ մեկը իրավունք չունի որևիցե բան ասի, որովհետև այս ժողովուրդը ունի բանականության այդ բարձր գագաթը եւ ինքը մշտապես կարողանում է ճիշտ ժամանակին կողմնորոշվել, հա։ Երբ որ նորից եմ կրկնում, ընդդիմությունը ունենա հստակ ռազմավարություն, նախ գործի միասնական ճակատով, որովհետեւ այդ առանձին ճակատը ոչ մի քանի անգամ ուզում եք տալ, դուք տեսնում եք համախմբման նշաններ տեսնում եմ, երկրորդ կարծիք չի կարող լինել, այդ մարդիկ էլ մտածում են, չէ, հաստատ որ պարոն Մելիքյան, ընդդիմությունը հայտարարում է համախմբման մասին, հետո երբ լրագրողները ներողություն ավարտեմ, երբ լրագրողները առանձին հարցնում են ընդդիմության տարբեր թևերի ներկայացուցիչներին, ասում են ոչ հանդիպումներ չեն եղել դեռ կամ բարձր մակարդակով հանդիպումներ չեն եղել։ Տեսեք, լրագրողներին եւ ընդհանրապես ավելի շատ հետաքրքրում է վերջի օրինակի համար։ Արդյոք Քոչարյանը, Ծառուկյանը, Սամվել Կարապետյանը նստել են մի սեղանի շուրջ եւ խոսել են։ Կարևոր է, բայց միջև այդ հանդիպումը շատ կարևոր է նաեւ ինչպիսի շփումների մակարդակ կա։ Ինքը կարող է լինել աշխատանքային 24/7 շփումներ, որի մասին դուք էլ չիմանաք եւ որի մասին նույնիսկ չհայտարարվի։ Շատ բարձ նախադասություն եմ, ես չգիտեմ, բայց եթե իմանայի, հաստատ չէի ասի, որովհետեւ սա էլ մտնում է նույն ստրատեգիայի մեջ, հասկանում եք։ Ստրատեգիան, նայեք, մեզանից շատ դեպքերում պահանջում են, այ եթե դուք լինեիք իշխանության, դուք որ դիվանագետ եք, ինչ կանեիք։ Ես ասում եմ, այդ պարագայում չեն խոսում եւ չեն բացում այն քարտերը, որոնք իսկապես կան։ Հասկանում եք, սա ռազմավարական խնդիր է եւ ինքը իր մեջ հետապնդում է այո, ինչու ոչ, նաեւ փակ մեխանիզմներ։ Դրա մասին չպետք է շատ բարձրաձայնել, չպետք է խոսել։ Եվ ես նորից եմ կրկնում, ես հավատացած եմ, որ կլինի այդ կոնսոլիդացիան, ուզեն թե չուզեն, հասկանում եք, դատապարտված են այդ կոնսոլիդացիայի, ինչու, որովհետև առանձին գործել է եւ այստեղ չբերեք ինձ այդ օրինակը, բա ինչի գնացին առանձին ընտրության։ Այս առանձին ընտրությունն էլ կարող է իր մեջ որոշակի նաեւ ռազմավարություն ունենա, հա, հիմա դա կապ չունի, հասկանում եք, հիմա դուք պատկերացրեք, ասենք թե այդ խայտարակությունը չէր կատարվել ու երրորդ ընդդիմադիր ուժն էր նաեւ մտնում պարլամենտ։ Այդ պարագայում Նիկոլը ընդհանրապես զրկված է լինում այդպես լայնատարած գործելու հնարավորությունից։ Հիմա մի անգամից ինձ կարող եք ասել, դա իրեն չի խանգարի, այո, իրեն ոչ մի բան այսօր չի խանգարում, ինչ որ բաներ անելու։ Խանգարի սահմանադրական մեծամասնություն չունենալը, երբ սա օրինակ ընդդիմությունը համարում է իր հաղթանակը։ Կարող է չխանգարի, շատ պարզ բան է, չէ՞, ինքը կարող է
նույն ֆիգուրներին, ում որ սահմանադրական մեծ 3-5-րդով պիտի նշանակել, չեմ դատավորներ են ինչ են եւ այլն, կարող է ուղղակի պաշտոնակատարներ նշանակի ու վերջացնի։ Ինքը չի ենթադրում որևէ քվեարկություն կամ ձայների նմանատիպ բաշխվածություն։ Բայց դա արդեն այն կաղ բադի էլ չէ, այն անվոտ բադի է սկսում նմանվել եւ ինքը անընդհատ խոցելի է դառնալու։ Շատ པարզ։ Այստեղ է որ եթե ընդդիմությունը կարողանում է ճիշտ հաշվարկի եւ ճիշտ աշխատանք տանի եւ բերի որ ցույց տա որ սա այստեղ լեգիտիմության խնդիր կա նաեւ ինքը չի կարողանում իրականության մեջ ստանա այն բաղձալին, ինչ որ իրան պետք է։ Իսկ նույն եվրոպական կառույցների, նույն արևմուտքի, նույն Բաքվի, նույն Անկարային դեռ ուրիշ տոկոսային հարաբերություններ են հարկավոր։ Սա չի կարող երկար ժամանակ ձգվի։ Հոգեվարքները 5 տարի հաստատ չեն լինում։ Սա էլ եկեք ֆիքսենք, էլի։ Դրա համար այո խնդիրը կա, այո եվրոպացիներն են շտապում, այո Միացյալ Նահանգներն են շտապում, չնայած Միացյալ Նահանգները լրջագույն զբաղված են էլի տարածաշրջանում, բայց արդեն մեր հարևանի, հարավային հարևանի հետ հարաբերությունները Պարոն Մելիքյան, ինչ են հստակ եվրոպացիները, փորձենք նորից վերադառնալ այս օրակարգ, եվրոպացիները մեզնից հստակ ինչ են ուզում, եւ տեսեք, Նիկոլ Փաշինյանը պարբերաբար այստեղ ներքին լսարանի համար կամ գուցե նաեւ այստեղից ազդակներ ուղարկելու Ռուսաստանին ասում է, մեր մեջ առանձնապես խնդիրներ չկա Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ, այ փոքր խնդիրներ կան, որոնք կկարգավորվեն, ես կգնամ, կշփվեմ, այդ հարցերը կլուծեմ, երբեմն նաեւ ասում է գուցե հենց տնտեսվարողների հետ խնդիրները կապված, այսինքն ստանդարտն ինչի համապատասխան Ռուսաստանը չի ընդունել։ Իհարկե ինքը անընդհատ սկսելու է շարունակել։ Հիմա ես ուրիշ հարց եմ տալիս։ Պարոն Մելիքյան, տեսեք, հիմա այսօր Ուրսուլա ֆոն դեր Լայենը Նիկոլ Փաշինյանի կողքը կանգնած հայտարարում է, որ Ռուսաստանը բռնության է ենթարկում, տնտեսական բռնության է ենթարկում Հայաստանին։ Ասում է տնտեսական ճնշումներ են, սա կարելի է որակել տնտեսական բռնություն։ Եթե Ռուսաստանը մեզ համար թշնամի երկիր չէ, մենք խնդիրներ չունենք Ռուսաստանի հետ քաղաքական առումով, այստեղ չպետք է լիներ Փաշինյանի հակադարձումը, որ մեր գործընկերն է Ռուսաստանը եւ մեզ բռնության ամենևին չի ենթարկում։ Անայ ջան, ես անկեղծ ասած զարմանում եմ, որ դուք ամեն անգամ ասում եք չպետք է լիներ Փաշինյանի ձեռքը այնքան հրաշալի շանսեր է եղել եւ ինքը կորցրել է այս տարիների ընթացքում։ Առիթով էլ ասել եմ, որ նույն պատերազմից հետո նոր հնարավորության պատոհան է բացվել նաև Հայաստանի համար այդ ճիշտ դիվանագիտության արդյունքում հասնելու ավելի հետաքրքիր, այսպես ասած, դիրքավորումների։ Այդ շանսերը ինքը վաղուց բաց է թողել, որովհետև ինքը ընտրել է այն ճանապարհը, որը ավելի հեշտն է։ Ինքը բարդ ճանապարհով չի գնացել։ Այո, իմ ասածը բարդ ճանապարհն է, որը անընդհատ աշխատանք է ուզում, որը անընդհատ խնդիրների լուծում է ուզում, որը անընդհատ այսպես ուղեղային մտավարժանք է ուզում, որպեսզի դու կարողանաս որ ասում են անձրևի շիթերի արանքով ուղակի քայլես եւ չոր մնաս, դա շատ կարեւոր խնդիր է։ Ինքը դրա իր համար այդ բաները չկան, ինքը տեսել է ինչ բանա զիջողականությունը եւ ինչ կարող է բերի զիջողականությունը։ Երբ որ քեզ այդ խոսում են ու դու սեղանին դնում ես այն գինը, ինչ որ ինքդ պատրաստ ես վճարես, այդ գինը ընդունվում է, որը շատ ցածր գին է իդեպ, այդ աթոռ պահելը բարձր գին չի, այդ աթոռ պահելը շատ ցածր գին է, ավել բան չի ուզում, հասկանում եք, դրա համար եվրոպացիները միայն ուրախ են, որ նման ճակերտավոր պարտնյոր ունեն եւ շարունակաբար աշխատելու են այդ պարտնյորական մասը ցույց տալ, որ Հայաստանը, մենք Հայաստանին այտենց աչքներս ջուր է կտրում, այն ուրախությունից չգիտենք, այն սերը, որ մեր հանդեպ տածում է Հայաստանը, այն սերը, որ կա այդ ձգտումը դեպի Եվրոպա, հեսա Հայաստանի 90% ժողովուրդը ինքը մեկը երազում է այդ Եվրոպա, բայց գնացեք այդ վիզա կենտրոնները մենակ տեսեք ինչա կատարում եւ այդ մերժումները տեսեք ինչա, ամեն ինչ ձեր համար པարզ կդառնա։ Այս առասպելները հոմենակ Հայաստանի համար չեն կիրառվել։ Հասկանում եք, այս առասպելները շատ երկրների պարագայում է կիրառվել։ Պարզապես աշխարհաքաղաքական իմաստով են տեկտոնիկ սկայական շարժը, որ կա այսօր աշխարհում, հիմա բաժինը անգել նաև դրա բավականին լուրջ ու մեծ մասը մեր ռեգիոնին։ Ես ի նկատի ունեմ Միացյալ Նահանգներ,
Իրան եւ ընդհանրապես մերձավոր արևելյան թնջուկը։ Ու այնպես չի, որ Եվրոպայում տենց ամեն ինչ շատ լավ է, մնացել էին Հայաստանին սպասող ու Հայաստանն էր, որ պիտի գար եւ ամեն ինչ շատ ավելի լավացներ։ Եվրոպան այսօր ունի լրջագույն խնդիրներ։ Տարբեր այդ լոկոմոտիվ մայրաքաղաքների մասին է խոսքը, ըստ առաջիկայում լրջագույն փոփոխություններ են սպասվում եւ այդ իմաստով նաեւ քաղաքական փոփոխություններ են սպասվում։ Նույն Միացյալ Նահանգներում քաղաքական փոփոխություններ են սպասվում, աշնանը հասկանում եք, այս ամեն ինչը բոլորը չի կարող իրար փոխկապակցված չլինի։ Եվ այս իրավիճակում դու ունենաս sense հրաշալի շանս եւ չկարողանաս այնպես մանևրել, որ բոլորի համար էլ լինես իսկապես այն գործոնը, որը խոսելու ունակ է, քննարկելու ունակ է եւ առևտրի ունակ է, առևտուր ասելով ի նկատի ունեմ դիվանագիտական առևտրի մասին է խոսքը, ու դու դա ուղղակի այսպես ջուր դարձնես, sense գցես գետը գնա, սա ես չգիտեմ ինչ անվանում ուղղակի կարող է։ Դե իրենք ասում են հենց մանևրում ենք, բոլորի հետ լավ ենք, ընտրություն չենք կատարում, ԵԱՏՄ-ում ենք, համ այնպես եք մանևրել, որ կարող եք այդ մանևրելու, մանիպուլյացիայի, կեղծիքի ու ստի մի հատ նոր դպրոց բացել եւ բոլորին հրավիրել, որ սովորեցնեք, թե ինչպես է մանևրում։ Այնպես կմանևրեն ձեզ հետ, այնպես ձեզ կմանիպուլացնեն։ Պատմություն կա, պատմությունը 8 տարի առաջ չի սկսվել ընդհանրապես, համաշխարհային պատմություն գոյություն ունի, միջազգային հարաբերություններ, լավ կարդացեք էլի, այդ գրքեր կան դրա մասին գրած, փաստեր կան արձանագրված, գոնե դա տեսեք, գոնե այդ խորքով նայեք։ Տեսեք, քո ձեր հարևանները ոնց են աշխատում 100 տարի առաջ ծրագիր են դնում եւ գնում են այդ ծրագրի հետևից։ Դուք նույնիսկ մեկ օրվա ծրագիր չունեք, որ գնաք այդ ծրագ, ձեր բյուջեի կատարողականը մարդ նայում է լացը գալիս է։ Պարոն Մելիքյան, Ռուսաստանի հետ հարաբերությունները մենք կարող ենք ասել այս պահին ինչ փուլում են, երբ օրինակ Պուտինը այդպես էլ չի շնորհավորում Նիկոլ Փաշինյանին, չի զրուցում նրա հետ։ Նիկոլ Փաշինյանը սեփական նախաձեռնությամբ զրուցում է արդեն վարչապետի հետ Ռուսաստանի, բայց սա էլ եթե մի կողմ թողնենք, հա, ամեն օր այնտեղից մեզ ասում են ընտրություն կատարեք։ Նիկոլ Փաշինյանն էլ ասում է մենք ընտրություն կատարելու խնդիր չունենք, թող ԵԱՏՄ-ն ընտրություն կատարի եւ որոշի առհասարակ ինքը գոյություն ունի, թե գոյություն չունի այս կառույցը։ Ինքնալուծարում է ինքը ԵԱԿ-ն, եթե մեր ապրանքները այնտեղ չեն գնում, ուրեմն ինքնալուծարում է։ Մենք ինչ փուլ ենք ասել Ռուսաստանի հետ։ Ես չեմ կարող ասել։ Սա կրիտիկական փուլ է։ Ես համարում եմ, որ կրիտիկական փուլ է, բայց շատ կախում ունի, թե Մոսկվան ինչ դիրքավորում կունենա։ Ես ամենայն դեպս կարծում եմ, որ այս տևական ժամանակը արդեն այնպես չի, որ ես ուրախ եմ, այդ ամեն ինչից պարզ պատճառով, որովհետև մեր տնտեսվարողի վրա է ազդում, գյուղացու ֆերմերի վրա է դա ազդում, վերջի վերջո ընդհանուր գլոբալ իմաստով հենց Հայաստանի վրա է ազդում եւ Հայաստանի ժողովրդի կաշվից է դա դուրս գալիս։ Իշխանությունների վեճը չի, իրանք իրանց պարգևատրումները, աշխատավարձերը, իրանց գործողումները, այդ ամեն ինչը կատարելու են, ապրելու են առոք-փառոք, ամեն անգամ իրենց կոստյումի ու վերնաշապիկի որակը շատ ավելի պիտի փոխվի, արդեն զրոներով հաշվող դիմացի ինչ-որ մի հատ թիվ եւ այլն։ Այդ թող հագնվեն, ուրախանան, իրանք վայելում են, այդ վայելքը երբ որ մարդը տեսնում է, այդ չտեսի միայն խնդիրը չի, հասկանում եք, այդ չունեցողի միայն խնդիրը չի, հասկանում եք, այդ այն մաղձն է, որ տարիների ընթացքում կուտակվել է ունեցողի նկատմամբ, իսկ ունեցողը ես միայն գործարարի նկատի չունեմ, այդ մի հատ ուրիշ լրիվ օպերա է։ Ես նկատի ունեմ այն մարդկանց, ովքեր քափ ու քրտինքով կարողացել են վաստակել եւ ունենալ այդ ամեն ինչ, այդ մաղձը, այդ նախանձը, որ անընդհատ հետապնդել է ստվերի նման, հիմա իրանք ընկել են այդ բանը, բոյախանի կարասն է դարել իրենց համար, հասկանում եք, ես կներեք արտահայտությանս, բայց սա է, հիմա այդ ամեն ինչի մեջ, այդ շփությանը, շքեղությունը, այդ ամեն ինչը տեսնելու իրենք պիտի հետ կանգնեն ինչ որ բաներից, բացարձակապես վայելք է, օրնա, իրենց օրնա, շահել են այդ բոնուսը, շահել են այդ 10-ին են, հա, խփել իրենց մտածելով եւ վայելում են, այդ վայելքն էլ ուզում են շուրտան ժողովուրդ եւ վայելեք ժողովուրդ, քեֆ արեք, բայց վարդաֆեստեր են, վարչաբեստեր են, վարչաբենդեր են, նոր վարչաֆեստ է հիմա գալիս, վայելեք, էլի ուրախացեք, սալյուտա լինելու, դրոն շոույա լինելու, քեֆ արեք վերջի վերջո։ Այնպես չի, որ մենք սքի մեջ ենք էլի ապրել, այն ամենածանր տարիներին այդ սուքն էլ չի եղել, հասկանում եք Հայաստանում, այդ սխալ պատկերացումները, որ բերել են ու տես մցրել են ժողովրդի ուղեղի մեջ, ասելով որ
Հիմա արդեն վայելքի շրջանն է, տեսեք, այն ժամանակ ինչքան ծանր տարիներ ենք ունեցել, այդ Ղարաբաղը ոնց էր մնացել մեր կոկորտին, վերջ ասեցինք, բայց հիմա ասում են եկել է խաղաղություն, էլ չեք մոռացեք, զոհվելու, չեք խաղաղություն կռվելու։ այլևս չկա եւ չի կարող լինել այնպիսի խաղաղություն, ինչպես իրենք է դրա մասին, Ալիևը Բաքվում հայտարարեց, ասաց, մեր մեջ արդեն խաղաղություն է հաստատված։ Ալիևը վաղը ասաց դեռ վերջնական չէ։ Դա դեռ վերջնական չեն, բանալի բառն է, հասկանում եք, մի քիչ եկեք, ես բան չեմ տենց անընդհատ ինչ-որ նստած հետևեմ Ալիևից, այս դուս եկավ Ալիևից, այն դուս եկավ, Ալիևը հրաշալի հասկանում է ինչ նվեր ունի իր ձեռքի մեջ բռնած, կոկորտից բռնած արդեն, ոչ թե ձեռքից, կոկորտից, այդպես կոկորտից ինքը բռնել է, բայց այս նվեր ունեցողը, ինչի բաց կթողի դա, ինչ որ կարողանա, կներեք արտահայտությունս կթելու է, վերցնելու է, տանելու է, պոկելու է, եթե պատերազմով չի անում, սովորականով է կարողանում, ինչի պետքա չէ, այդ հիմար պիտի լինես, որ չգնաս այդ քայլերի։ Հիմա էլ չասեն, որ ադրբեջանական նարատիվներ է տարածում եւ այլն, բացարձակ ես գետնի վրա եմ խոսում։ Հասկանում եք, երբ որ Ուրսուլային դիմավորում է արտաքին գործերի նախարարը Բաքվում, իսկ այստեղ դիմավորում է փոխվարչապետը, դրանով արդեն լիքը բան է ասվում։ Ինչ է ասում։ Ինչ է ասվում։ Ինչ է ասում։ Ես ուզում եմ դուք դիվանագիտությամբ ասեք։ Իմ ասածը հիմա նայեք ինչ է ասում, ինչի փոխվարչապետ չդիմավորեց այնտեղ։ Ձեզ եմ հարց տալիս։ Ինչի համար, որովհետև իրանց քաշը իրանք գիտեն, շատ լավ հասկանում են իրենք ինչ են անում։ Իսկ այստեղ որ պետք լինել Նիկոլն էլ կվազեր օթակայան Ուրսուլային դիմավորելու։ Սա է հարցը, հասկանում եք։ Հիմա բանի խնդիր կա, էլի, այդ ժպիտների մեջ այդ ժպիտներն է լսեցիք ինչ է ասում Ուրսուլան։ Ես այսօր օրինակ տենց հավեսով հետևում եի, էլի, թե այդ ինչ ուրախություն ու զվարճանքի մեջ է ինքը։ Այդ լսեցիք մի հատ էլ որ պետք լիներ կասեր Ուրսուլա ջան, կարող եմ մի հատ էլ կրկնես, որ այս դանդաղ ասա, թող այս ժողովուրդը լսի այս թվերը, այս 200 միլիոնը, այս 18 միլիոնը, այս 50 միլիոնը, այս մնացածը, որ այդ 90%-ը ձեր, որ ուղարկում եք Ռուսաստան, հիմա գալու է եւ լծվի գերմանական, ֆրանսիական, իսպանական, հունական շուկաները։ Ես ինչի եմ ասում այդ շուկաները, որտեղ ֆերմերությունը այնքան բարձր մակարդակի վրա է դրված ու ապավինելով, որ հայ համայնքը գնալու է, ասենք, ծիրան առնի, հա, այդպես կարոտելա ծիրան կառնի կուտի, ախր շատ պրիմիտիվ է, էլի մոտենում։ Քանի որ մեր եթերային ժամանակը սպառվում է, բայց դուք դիվանագիտական լեզվից խոսեցիք, սա էլ մեկնաբանեք, ֆոն դեր Լայնը նայեց նկարին, տեսավ Արագածն է, չգիտեմ այդ հատվածը տեսել եք, հարցրեց, ինչ սար է, Նիկոլ Փաշինյանը ասեց, սա Հայաստանի ամենաբարձր գագաթն է։ Սա պատահական եկավ, տեսավ այդ սարը, ասեց, թե սա մեսիջ էր գուցե ուղված, օրինակ Թուրքիային, որ տեսեք, արդեն մեր ամենաբարձր կետը ֆոն դեր Լայենը, երբ որ եվրոպական համայնքի ժամանակ այցելեց Հայաստան, ինչ նկարեր դրել իր Facebook-յան էջում կամ Instagram-ում, հիշում եք։ Արարատը։ Վերջացավ։ Բա մենք ինչու էինք Արագածը նկարել եւ նրանց ցույց տալիս։ Այդ նկարողին կհարցնեք, որ այնքան տրիվիալ է իր մոտեցումները այդ ամեն ինչին, որ Արարատը Արագածով փոխելով իրան թվում է, որ ինքը փոխում է մի ամբողջ դարաշրջան կամ մի ամբողջ պատմություն։ Դա անհնար է, որովհետև մևնույն է առավոտյան ինքը արթնանալու է, ինչքան էլ չուզի, տեսնելու է այդ Արարատին, տեսնելու է Արարատի այն խոժոր հայացքը ուղղված դեպի իրեն, այդ զզվանքը, որ Արարատը տածելու է իր նկատմամբ, ու այդ անընդհատ խարանով գնալու է իր հետ, քանի ինքը կա, քանի ինքը տեսողական խնդիր չունի եւ տեսնելու է։ Դա չես կարող ջնջել ու չի ջնջվելու, անհնար է, հասկանում եք, ցանկացած արհեստականություն իր ավարտը ունենալու է։ Հիմա երբ որ ես ասում եմ հոգեվարկ, այդ մտնում է ավարտական փուլը արդեն։ Մեզ մի քիչ պետք է համբերատար լինել, մի քիչ ավելի սառնասիրտ լինել, մի քիչ ավելի փորձել, ավելի ակտիվ լինել եւ ամենակարևորը չվախենալ։ Եվ ումից եք վախում, էլի, հասկանում եք, այն կարծեմ բաններ չէ, այդպես բանաստեղծություն կար կապված խավարասերի հետ, չէ, որ բոլորը փիղը, առյուծը, մյուսները վախենում էին։ Վերջում այդ խավարասերին ինչ արեց այն փոքրիկ ճնճղուկը, սա է, հասկանում եք, այդ մեծ այդ մոնստրի կերպարը, որ ստեղծված է, որ
այ նայեք ինչեր կանի ինքը ճղճղոցով, այդ ճվճվոցով եւ այլն, ինքը այլևս չունի ներքին լեգիտիմություն, սա ամենակարևոր հարցն է, թե Եվրոպան ինչ կասի, Միացյալ Նահանգները ինչ կասեն, սա ամենակարևոր նվաճումն է, ժողովուրդ, մենք ստացել ենք այս ընտրություններին, եկեք նաև տեսեք սա, էլի, մենք անընդհատ գնում ենք այդ չի լինելու, մնալու է, աշխարհել շուռ գա մեկը այդ մի նայեք, մի քիչ ուրիշ, ոչ թե փիլիսոփայորն, այլ գետնի վրա տեսեք ինչա կատարվել Հայաստանում։ Հայաստանի ժողովուրդը մեծամասնությունը մասնակիցների գնացել է եւ մերժել է այս վարչախմբին։ Դա չի կարող իր դուրը գալ, հասկանում եք, ինքը տեսել է 18 թիվ, ինքը տեսել է 21 թիվ, ու այս ամեն ինչից հետո ինքը տեսնում է, որ ինքը այլևս չունի ներքին այն ուժը, այլևս չունի ներքին այն լեգիտիմությունը։ Հա լավ, ինչքան է շարունակելու 10 հատ նոր բանտ էլ կառուցի, տար այդ մարդկանց լսրու այդ բանտերը, հետո վերջում ինչ ես անելու։ Հասկանում եք, սա է, որ ինքը այդ շարունակության մեջ այլևս այն բանն է, փակուղին էլ չի, այն վերջնուղին է, dead end են ասում անգլերենով, այստեղ գալիս է ու վերջանում է, տեսած կլինեք ֆիլմերում այդ ռելսերը, որ վերջանում են եւ տենց խաչուփաչով տենց դրված է։ Այդ խաչուփաչը սկսել է ձեզ մոտ, որը շատ երկար չի տևելու, որ ասում եք 5 տարի եւ այլն, ոչ չի լինելու այդպիսի բան։ Ես շնորհակալ եմ ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի արտակարգ եւ լիազոր դեսպան Վահագն Մելիքյանի հետ, կհանդիպենք վաղը նույն ժամին լայվ եղեք։